Կմասնակցեն արդյոք քաղաքացիները կարգալույծ հռչակված քահանայի մատուցած կեղծ պատարագի։ Ձեռ եք առնում։ Ինչու՞։ Դե բա, եթե կազմալույծ եմ, գիժ եմ գնամ մասնակցեմ։ Ինչի մասին է խոսքը, նման հարցադրում կարելի անել, Ինչու՞ չեք մասնակցի, բայց դե։ Պիղծ է, բա պիղծին ինչի պիտի գնամ մասնակցեմ։ Չեմ մասնակցի, պետք չի, չեմ մասնակցի։ Ոչ, չեմ մասնակցի։ Չէ, որովհետև ինքը քահանա չի, այլ ես իմ ինչա։ Ավելի լավ է չխորանա։ Ոչ, ոչ։ Չեմ ուզում։ Անիմաստ հարցերի մի տվեք, ինչու։ Ինչի պիտի տամ։ Ինչի պիտի գնամ, եթե նա կարգազանց է։ Իհարկե չեմ մասնակցի։ Որովհետև սիրած չեմ վստահում, չեմ հավատում։ Պիղծերին։ Չեն մասնակցի կեղծ պատարագներին, նույնիսկ եթե վարչապետի հովանու ներքո են դրանք, ասում են մարդիկ։ Թող պաշտպանի, թող տանի իրանց տուն, թող ավելի լավ բարձր պաշտոններ տա, իրա շրջապատը հետ ա, բթամիտներ ու հիմարներ, ինչ քահանա, ջհանդամը, ջհանդամ էդ քահանան չի լինելու, ջհանդամը, մենք երկիրս չենք լինելու, դուք կառչել եք այդ քահանայից և ոչ ու փուչ հիմարից, հա։ Ես ուրեմն համաձայն եմ, որ զրկում են, որովհետև քահանան ինչ գործ ունի, գործ տա մյուս քահանայի վրա։ Նա Աստծու մարդ պիտի լինի, ոչ թե գրող։ Այ որ այդ ձեր ասած քահանան պատարագ անի, կգնաք կմասնակցեք։ Ոչ մի դեպքում։ Չէ, որովհետև ինքը Աստծուն չի հավատում։ Աստծու մարդը իրավունք չունի տենց բաներ գրի մյուսի վրա, մյուսի վրա։ Քաղաքացիները համաձայն են Մայր Աթոռի հետ։ Կարգալույծ եղած քահանայի մասնակցությամբ Հովհաննավանքում միջոցառումը սրբապիղծ բեմականացում է։ Չեմ մասնակցում։ Մայր Աթոռը պիղծ է համարում այդ պատարագները։ Ճիշտ է համարում Մայր Աթոռը։ Եթե Մայր Աթոռը ասում է, որ պիղծ է, ես համաձայն եմ Մայր Աթոռի հետ, ամեն դեպքում չէի գնա։ Մարդիկ ուզում են հեռու մնալ պիղծ գործերից։ Երևակայ չէի գնա, որովհետև պիղծ է ինքը, ես գնամ պղծվեմ, կգնամ այն քահանայի մոտ, որ ինձ առաջնորդում է։ Պարզ է, որ չեմ մասնակցի։ Ինչու՞։ Դե եթե հանել է, ուրեմն որը ճիշտ է համարվում, դա էլ ասենք ես կմասնակցեմ։ Մի կարող հետաքրքրության համար մասնակցեմ, տեսնեմ ինչ ա եղել, ինչի համար են հանել և ինչը ճիշտ են հանել, թե սխալ են հանել։ Կարող է դրա համար մասնակցեմ, բայց այնպես չէ։ Մայր Աթոռին ես հավատում եմ։ Կեղծ մարդկանց հետ ինչ գործ ունենք և կեղծ պատարագների։ Եթե այդ մարդը պիղծ մարդկանց կողմից է պղծում նորից, անիմաստ է դրանց մասին խոսել։ Փաշինյանը մասնակցում է։ Դե իրա գործն է, ես չեմ մասնակցում։ Ոմանք էլ պնդում են, ոչ ոք չի կարող արգելել քարոզը, ինչպես իրենք են ասում, Քրիստոսի։ Կաթողիկոսը իրավունք չունի մարդուն արգելել, որ Հիսուս Քրիստոս քարոզի։ Լանա Համբարձումյան, Առաքել Օհանյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուրի համար։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։